Էջը 500 դրամ, ժամկետը 3 օր։ Այսքան արժե դիպլոմային աշխատանքը երևանյան գետնանցումներում։ Գինը հայտնի է, պատվիրատուների պակաս չկա, իսկ պետությունը։ Մենք որպես պետություն շատ գործիքակազմ չունենք բուհերում։ Եթե ամբողջ համայնքը որոշել է պետությանը խաբի, ինքը կկարողանա։ Համակարգը աշխատում է, ստաբիլ է, արի ձեռք չտանք, մարդկային առումով շատ հասկանալի, բայց ոչ խրախուսելի երևույթ է։ Ես ուզում եմ դիպլոմային պատվիրել։ Երբ է ձեզ պետք աշխատանք, ասեք։ Դե օրինակ մի շաբաթում եթե լինի։ Ոչ մի խնդիր։ Այն ինչ պետք է լիներ ուսանողի 4 տարվա գիտելիքի ամփոփումը, կարելի է պատվիրել րոպեների ընթացքում։ Շուկայում առկա կազմակերպությունները մի քանի օրում մատակարարում են ցանկացած թեմայով դիպլոմային աշխատանք, որտեղ է թերանում բուհական համակարգը։ Գոյություն ունի և խորհրդատվության համակարգը, գոյություն ունի և գրախոսման համակարգը, գոյություն ունի ավարտական աշխատանքը գրելու ընթացքում իր ղեկավարի հետ անընդհատ համագործակցելու գաղափարը և գոյություն ունի հրապարակային պաշտպանության գաղափարը։ Բայց երբեմն այս գաղափարներից ոչ մեկ չի գործում։ Արդյունքում համալսարանները մասնագիտական որակավորում տալիս են նաև այն աշխատանքների համար, որոնք ուսանողներն ինքնուրույն չեն գրել, փոխարենը գնել են։ Հետո ինչու՞մ խոսում ենք ակադեմիական խարդախությունների մասին։ Ինչ արժե դիպլոմը։ Դիպլոմային 3 օրում վերնագրով ամբողջական տեսանյութը կարող եք դիտել Հետք Մեդիա գործարանի յութուբյան ալիքում։ Դիպլոմը տրվում է Սիմոն Խաչիկի Հովհաննիսյանին, լրագրություն մասնագիտությամբ։